Թշնամական քարոզչությունը մեզ տարիներ շարունակ ուզում էր համոզել, որ առանց Արցախի մենք կարող ենք ավելի խաղաղ ու անկախ ապրել, որը տրամագծորեն հակասում է իրականությանը, քանի որ ճշմարտությունը ամբողջությամբ հակառակն է։ Նիկոլ Փաշինյանը, լինելով Լևոն Տեր-Պետրոսյանի աշակերտը և նրա գործի շարունակողը, իր քաղաքական կարիերայի հենց ամենասկզբից եղել է այս ազգավեր գաղափարի կրողն ու քարոզողը։ Եվ հենց նա ոչ միայն շարունակում է այս նույն հակազգային քարոզչությունը, այլև այն դարձել է մեր պետության քաղաքական օրակարգը։ 1000 անգամ ավելի հավանական է, որ նման մարդ կարողանա իր ծոծրակը տեսնել, քան բարձրացնել մեր անկախության մակարդակը։ Սա պարզապես աբսուրդի ժանրից է և առհասարակ անհեթեթություն է, որ մենք պետք է այս պարզ ճշմարտությունը ասենք։ Փաշինյանը մեզ ցույց է տալիս, որ մենք ապրում ենք ոչ թե իր ասած խաղաղության, այլ խելագարության դարաշրջանում։